դուրս եկավ, միկրոֆոնը վերցեց, ասեց show must go on։ Դաժանաբար սատկացրեցին։ Այդպես high girls, high boys։ Պարոն Գալստանյան, հարգելի տերտեր։ Ողջույն Արմլյուրի հարգելի հետևողներ, այսօր մեր տաղավարում հրընկալել ենք իրավապաշտպան Մարինա Պողոսյանին։ Բարեցեք Տիկին Պողոսյան, շնորհակալ եմ մեր հրավերի ընդունելու համար։ Տիկին Պողոսյան, ես հետ ուզում եմ քննարկել մի թեմա, որը մինչ օրս քննարկվում է, ակտուալ է, այն է Բագրատ Ծրփազանի նախաձեռնած ակցիան, որով պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, բայց ինչպես տեսնում ենք, կարծես թե իրենց մեջ էլ ինչ-որ պառակտություն կա, առաջնորդների շարժման Սուրեն Պետրոսյանը հայտարարությամբ հանդես եկավ, որ ըստ իրեն մարում է շարժումը։ Ինչ դիրքորոշում ունեք դուք այս ամենի մասին։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, ճիշտ ասած, սա առաջին անգամ է մայիս ամսվա սկզբից, որ ես ընդհանրապես լրել եմ այս երկու ամիսը հենց այս շարժման հետ կապված, որ ասեմ պատճառ կա, որովհետև ես ունեմ իմ ուրույն դիրքորոշումը, ես ամեն հարցում ունեմ իմ ուրույն ոչ մեկով չթելադրվող և չպայմանավորված դիրքորոշումը, և եթե ես ի սկզբանե սկսեի խոսել, միշտ մարդիկ, երբ որ ձախողում են, միշտ ման են գալիս մարդկանց քավության նոխած, որ ասեն, այ որ ինքը չասեր, այ որ ինքը չպարակտեր, եւ այլն, եւ այլն, եւ այլն, եւ ասեմ, այս երկու ամսվա մեջ բազմաթիվ նամակներ եմ ստացել, որ այ որի ես չեմ մասնակցում Սրբազան շարժմանը, ուրեմն ես Նիկոլ Փաշինյանի կողմնակիցն եմ։ Ի սկզբանե ասեմ, որ ես որևէ մեկի կողմնակիցը չեմ, բացի երկրից, իսկ եթե տղամարդ վերցնենք Նիկոլ Փաշինյան, Ռոբերտ Քոչարյան, չգիտեմ, Սերժ Լևոն Տեր-Պետրոսյան, տղամարդկանցից ես բնականաբար ընտրել եմ այն մարդուն, ում հետ որ ամուսնացել եմ, իր կողմնակիցն եմ, այսինքն իր այս տղամարդիկ չէ։ Եվ բացի դրանից մի ուրիշ բան է, կա նրա համար, որ մեկի կողմնակից լինես, այսինքն մեկը քեզ պետք է առաջնորդ լինի, իսկ առաջնորդ լինելու համար գոնե կրթական մակարդակով, գոնե եթե բարձր չէ, պետք է հավասար լինի, քանի որ այս պուբլիկայի մեջ չկա այդ գաղափարախոսությունը, հայրենասիրությունը եւ կրթական մակարդակը, այսինքն որևէ մեկի կողմնակից չեմ, սա այն մարդկանց համար, որ տարապում էին այն ցավով, որ ես Նիկոլ Փաշինյանի կողմից եմ, դրա համար չեմ դուրս գալիս Բագրատ ինչեր Սրբազան, հա։ Ասեմ ինչի չեմ դուրս եկել, որովհետև ընդհանրապես կարելի է անալիզ անել և կատուներ չփնտրել սև սենյակում։ Բագրատ Սրբազանը, եթե Նիկոլ Փաշինյանի դեմ էր դուրս եկել, ինքը հենց եղել է Աննա Հակոբյանի ֆոնդի, Smart City ֆոնդի գործադիր տնօրենը։ Իմիջով այդ ինֆոն առաջորդից եմ իմացել, բայց նույնիսկ իմ պատին չեմ դրել, որ չասեն, վայ դա նախկինում էր, հետո ինքը սենց եղավ, նենց եղավ։ Ուրեմն ես ընդհանրապես նախկին ներկա ապագա այդ հասկացությունները չեմ ընդունում, որովհետև կարմիր կովը իրակաշին չի փոխում որևէ պարագայում։ Եվ մենակ Հայաստանում է, որ մեկ անգամյա գործածվող պարագան, մարդիկ կհասկանան ինչի մասին, օգտագործում գցում են։ Մենակ Հայաստանում է, որ մեկ անգամ օգտագործում է մի կուսակցության կողմից, հետո շտոպկա են անում մյուսի, դրա համար ծնվում են ոչ ցանկալի սերունդներ, որտեվ այդ պարագան մեկ անգամ օգտագործելու համար է։ Ես չեմ պատկերացնում, ոնց կարող է Աննա Հակոբյանի ֆոնդի գործադիր տնօրենը ընդվզի Աննա Հակոբյանի ամուսնու վարչապետի դեմ։ Ի սկզբանե ինձ համար դա անհետաքրքիր թեմա է եղել, և ես ունեմ իմ ուրույն դիրքորոշումը, որովհետև ես կիրանցում եղել եմ, իհարկե սելֆի չեմ արել, դրել կամ տենց ելույթներ ունեցել տոգորված հայրենասիրական կոչերով, որովհետև այդ ելույթների ժամանակը վաղուց անցել է, վաղուց է անցել, շատ վաղուց, երբ որ արդեն պետք է բոլորը գիտեին, որ պետք է կիրանցը հանձնվի, այդ ժամանակվանից այդ ասմունքի երեկոն, այդ պիոներիայի օրը անցել է, որ կանգնեն բեմի վրա ու սկսեն ելույթներ ունենալ ու սենց հայրենասիրական ճառեր ասել։ Այս շարժումը ընդամենը փոքր, ոնց որ փուչիկը, գիտեք, որ փուչիկը ինքը լիքն ա լինում, կամաց-կամաց, որ սխում ես, մեջից օդը դուրս ա գալիս, այս շարժումով դուրս եկավ այն հայրենասիրական
իրականում շարժումը, որ կար հենց կիրանցիների մեջ և հայրենասեր այլ ժողովրդի մեջ, որ հավաքվել էին, հասկանում եք, միշտ մեր երկրում 88-ից սկսած տենց է ստացվում, երբ որ լինում է հայրենասիրական մղում, դա փաթեթավորվում է մեկ այլ փաթեթով, մեկ այլ, ասում են, այստեղ ինչի լավ է, շատ լավ է, այս օգտագործենք, հասկանում եք, ոնց է ստիրվյատնիկներ գոյություն ունեն, որ իրանք չեն զոհը սպանում, լեշակեր են իրանք, իհարկե համեմատությունս լեշի առումով չէ, խնդրում եմ հիմա այն բազմաքանակ բանակը չսկսի գրել, բայց ասենք զոհը որսը իրանցը չի, բայց երբ որ տեսնում են, արդեն հետո հավաքվում են վրան, հիմա երբ որ այդ կիրանցի շարժումը, այսինքն այդտեղ կային մարդիկ, որոնք իրանց տներից են զրկվել, որոնք իրանց բնականոն կյանքն է խաթարվել, եւ այդ մարդկանց այդ ընդվզումը, այդ հայրենասիրական պայքարը բերել փողոցներով, պտտել բերել զրոյի, ես բան չունեմ, չեմ էլ ճանաչում ես այդ Բագրատ Սրբազանին ընդհանրապես, որևէ առնչություն չունեմ, բայց մի բանում հարգում եմ այդ մարդուն և նախանձում եմ երևի թե, որտեղ օրինակ ես չեմ կարող 60,000 հոգի հավաքեմ, ես ոչ այդ ֆինանսական ռեսուրս ունեմ, ֆինանսավորողները չկան, չկան այդ ֆինանսավորողները, նամանավանդ այն Արցախից թալանած փողերը այդ շարժման մեջ դնողները դժվար ինձ ֆինանսավորեն, հասկացողները լավ կհասկանան ինչի նկատի ունե, և դրա համար նույնիսկ այդ թալանի մասին չեմ խոսել ես ես երկու ամիսը, որ չասել, այ ինքը խանգարեց, մենք կիրանցն էինք հետ բերում, բա նախանձում եմ, որտեղ մարդը կարողացավ 50-60,000 հոգի հավաքի, և այդ 50-60,000 հոգու հավատը մեկ անգամ ևս կոտրի, մեկ անգամ ևս, շատ դժվար է այդքան մարդ հավաքել, դա բավականին ժամանակապետ, որ մարդկանց մեջ նորից հույս և հավատ արթնանա, չեմ կարող, և մեկ էլ ես իրեն նախանձում եմ և արդարացնում եմ մի բանի համար, որտեղ այդ մարդը որևէ մեկի չի խաբել, բաց արձակ, գիտեք մի փոքր բան պատմեմ, ժամանակին շատ վաղուց 102-ով ցույց էին տալիս մի մարդու, որը Սևանի ավազանում գյուղացիներին ասել էր, շաքարավազի համար էին դատում, ու շաքարավազ էր խոստացել, տեղը բերել ավազ էր լցրել տների դիմաց, իդեպ էր մարդը հիմա Նուբարաշենում դեր դատապարտյալը, ու էր մարդը շուրեկավ կամերային առաջ ասեց, ես չեմ խապասել, եմ պեսոկ եմ բերել, հիմա էս մարդը դուրս եկավ, միկրոֆոնը վերցեց, ասեց show must go on, հա, ասեց show must go on, ասել է Բագրատ Սրբազանը, show must go on, շող արել է ու գողոն է անում, ինքն է դեզ լավ անգլերինի տիրապետում է, դենց high girls, high boys, այս թեմատիկայի մեջ, մարդը ճիշտ ասել է, հիմա էլ մարդիկ, ովքեր ուզել են շողին մասնակցեն, գրացին շողին մասնակցել են, ես ուզում եմ հասկանամ, առաջին մինչև այդ շարժումը սկսելը, ինչ ճանապարհային քարտեզ կար, ինչ քաղաքական դիրքորոշում կար, քայլերի ինչ հաջորդականություն կար, Սուրեն Պետրոսյան բան չի հետ ակշկրում, ընդհանրապես իմ համար անծանոթ մարդիկ են, բացի նրանից, որ Սուրեն Պետրոսյանը կապ ունի Արցախի ներդրումային հիմնադրամի հետ և սերտ կապ ունի, և Բագրատ Սրբազանի շարժմանը, սիրելի շոումեն Բագրատ Սրբազան, մասնակցում էին և ֆինանսական աջակցություն էին ցույց տալիս, Արցախի ներդրումային հիմնադրամը թալանած բակոյիկներ, արայիկներ և նրանց ածանցյալները, այն համար ինչ շատ հետաքրքիր է, ումով ու մենք մերժում, ումով ում, հիմա մեկ եք ասեն, ինքը նիկոլական է, չէ, ես նիկոլական չեմ, բերեք ծրագիր, ոնց եք մերժում, մարդ իրեն հարգի, ունենա, գիտեք, ռուսերեն պետք ասեմ այդ բառը, բեզաչոտնիկ չլինի, մի ժամ ենք տալիս, կես ժամ ենք տալի, 96 ժամ ենք տալիս, ու սա խոսումա հոգևորական սանկրող մարդը, հա, լավ, վերջում էլ կարասի show is over, բաստա, աստված կպատժի, վերին, դատաստանը, դա աստու դատաստանն ասի, մենք խենք էլ, Նիկոլին կպատժի աստված, ես էր, ստեղ, ասինքն ինչ կար անելու, և այսքան, ես ստեղ մի բան էլ կա, ես ուզում եմ դա ասեմ, ամենավատ բանը ինձ համար, որ
Մեր երկրում հայրենասեր մարդիկ միշտ սպանվում են կամ դառնում են հաշմանդամ։ Դա դեռ 90-ականների սկզբից եկած հոգեբանություն է։ Մենք ունենք հայրենասեր տղաների մի ստվար բանակ, տարան 44-օրյա պատերազմին բոլորին ոչնչացրեցին, եւ այս բարերից ես հստակ եմ ասում, որ կանխա մտածված ոչնչացրեցին, թողիշեն մարտունի 7-3 վաշտը, թողիշեն, թե Հադրութը հանձնած ոնց 70-քան երեխա տարան մորթեցին, կոտորեցին բայրակտարերով, այսինքն շարունակաբար, այն մասը սերուց կա ազգի։ Չէ՞ որ այս Բագրատ Սրբազանի շարժման մեջ ինչքան մարդիկ կային, որ հավատքով էին գնում, որ իրանք պետք է հայրենիք պահպանեն, իրանցը պահպանեն, մեր սահմանները եւ այլն։ Այսինքն հիմա այս շարժումից մի մասը կալանավորված են, մի մասը վիրավորված են, չէ՞, ֆիզիկապես, մի մասն էլ հոգեպես դատարկված։ Այսինքն եւ սա առաջի շարժումը չի, այսինքն բոլոր այս շարժումները եթե մենք վերցնենք, մաշացրեցին ժողովրդին, եւ այն ժողովրդի այն մասը, որ դրանք սերուցկներ, հայրենասեր սերուցկը, կամ հոգեպես մաշացրեցին, կամ ֆիզիկապես վերացրեցին 5000 հոգի, հետո սեպտեմբերի 14 եւ այլն, ասենց որ շարունակում ենք, միշտ ով առաջինը գնում հայրենասիրական կոչով, հայրենասեր մարդը։ Էս ամբողջ խնդիրը, այստեղ ընդհանրապես չեմ էլ ուզում խոսամ, թողնատե հայակվե անի, էլի ստորագրությամբ հողբերգի։ Տիկին Պողոսյան, շարժման ընթացքում բախում եղավ ոստիկանական ուժերի եւ հավաքվածների միջեւ։ Ոստիկանական ուժերը լուսաձայնային նռնակներ պայթեցվեցին, որոնցից տուժեցին շատերը։ Ինչ գնահատական դուք կտաք ոստիկանական Նախ ոստիկանների գնահատականը թող ոստիկանապետը տա, ես վաղուց եմ իմ գնահատականը տվել, եւ բոլորը գիտեն, թե քանի հաղորդում ունեմ ոստիկանների եւ նամանավանդ այդ կարմիր բերետների վրա, որ Արգիշտի Քարեմյանը չգիտեմ ինչ արել, կամ ծախել է հարևան երկրին, կամ չգիտեմ մանրացրել են աղբնեն նետել, կամ կերել են, չգիտեմ, բայց մի բան հարցնեմ էլի ես էլ ձեզ, այդ Բագրատ Գալաս ինչ Գալստանյանն ասում էր, Ռոբերտ Քոչարյանին պետքա ներել, պետքա մոռանալ, իսկ սրբադասել, բայց դու մարդկանց տանում ես շարժման, ասում ես, որ Ռոբերտ Քոչարյանը սուրբ է, իսկ Ռոբերտ Քոչարյանը ժամանակ եղել է մարտի 1-ը Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի այս մասում, այս սահմանագծին, որը Սերժը բենզինը չէր տարել այս ժամանակ, բայց ժամանակ մարտի 1-ն է եղել, Ռոբերտ Քոչարյանն է, պարոն Գալստանյան, հարգելի տերտեր, մարտի 1-ին ոչ մենակ լուսաձայնային նռնակներ, այլ մարդիկ իրանց պատուհաններից կախված մահացել են, բա որ դու ասում ես ներենք, հիմա էլ ներեք, այսինքն մարտի 1-ը ներում եք, հիմա նեղվում եք լուսաձայնային նռնակից, լուրջ, չկա տենց բան, գարսը նույն այդ շարժման առաջնորդ, ասում Քոչարյանի ներեք, դե ինչ, ներենք, աստված մեծ է, բա կարմիր բերետներին էլ ների, այս ոնց եղավ, որ ինքը չվնասվեց, այդ մեկի ձեռքը կտրվեց նռնակով, մյուսներին դաժանաբար սատկացրեցին, կներեք բառիս համար, որտեղ մարտի 1-ի համար այդ նույն ոստիկանները որևէ մեկը չի պատժվել, իրա պատիժը չի կրել, Գալստանյանն էլ ասում էր, լավ արա Ռոբերտ Քոչարյանին, ինքը սուրբ է, սրբադասենք, դե որ սրբադասել է, այդ օրն էլ այդ պատասխանը պետքա լիներ, այլ բան պետք չէր ակնկալել, որտեղ եթե դու չես պատժում չարը, ինքը վերադառնում է, եւ սա անպատժելիության արդյունք է, այս ամբողջ մեղքի բաժինը պատասխանատուն հենց այդ սև շորերով անձնավորությունն է, որը եթե մենք ոստիկանին դերում, ասում եմ, դերում մարտի 1-ի կրակած սպանած ոստիկանին Գալստանյանը ներում է, ուրեմն իր հոտին ես կարամ դնեմ ու սպանեմ, այդտեղ բան չկա ասելու։ Տիկին Պողոսյան, բայց ի՞նչ եք կարծում, այդ օրը ազգային ժողովում էր գտնվում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, գուցե Փաշինյանը վախեցել է այդտեղ հավաքված անձանցից եւ այդ պիսով ինձ ուզում է, որ 18 թվից հետո,
Ոչ մեկ ոչ մեկից տես չի էլ վախեցել։ Այսպես են նշում համենայն։ Ես չեմ կարող ասեմ, ես իմ կարծիքը այս ուրիշների հետ գործում, որտեվ այս շոու ծրագրերը Իշխան Սաղաթելը, քանի օքի դաշնակներն ընդեղից բոլորը վերջնագրեր։ Իմը տպավորությունն է, որ լավ բեմադրված ներկայացում է սա, որի սցենարիստը չի փոխվել։ Ուղղակի դերակատարներն են փոխվել, գիտեք ինչ է նման։ Ես Facebook-ում գրառում եմ արել, որ երբ որ ծառի վրա ագրավները նստած են լինում, դու գալի ծառի խփում ես, ագրավները թռնում են, հետո նույն ագրավները, նույն կազմով վերադասավորվում են ծառի վրա։ Իսկ թվում է 18 թվից առ այսօր ընդամենը վերադասավորում է։ Կամ ինչից պետք է վախենար Նիկոլ Փաշինյանը, իմպիչմենտի խնդիր չկար։ Սրանքի ամենուր մի ժամ, 5 ժամ, 96 ժամ, 120 ժամ շոու մազգոն։ Ես չեմ պատկասում, որ Նիկոլ Փաշինյան շոուից վախենար։ Այն շոուից, որի ավարտը, եթե ես եմ կանխատեսել, ես քաղաքական գործիչ չեմ, ես սովորական, ասենց փոքր մարդ եմ, ստվար բանակ չունեմ, հեղափոխություններ ու տեղափոխություններ չեմ արել։ Եթե ես եմ հասկացել, որ սա հայակվե երկուսա, այն որ ամբողջ ժողովրդին տարանասիցի ստորագրենք Արցախ ենք փրկում, այ որ այդ մարդկանց, այդ մարդիկ պատժվեին, ովքեր խափեց ժողովրդին, ժողովրդի մեծ մասը ինքը ոչ իրավաբանա, ոչ գործընթացն գիտե այդ հայակվեն, նույնիսկ լավագույն դեպքում քանի տարի պետք է տևեր մինչև ստեղից ընդեղ ազգային ժողովի համանդրական դատարանի, որ մարդիկ մտածում են, որ կարող է փրկենք այս սուտ խոսալու համար, սուտ սրան խարդախներ են ժողովրդին մոլորեցնելու համար, բոլորը պատասխանատվության։ Այն ժողովրդը պիշող գա, ասեցի, որ դու ասում ես 96 ժամ, խեր խափում։ Ինչի բերեցիր մեզ տարել հրապարակ, ասիր մի ժամ եմ տալի, ինչին ես տալի մի ժամ, դե որ մի ժամ չես կարողանում, դու սուտ ես խոսում, մի ժամ եմ տալիս, այսինքն դու մարդուն գցում ես մոլորության մեջ, հետո ասում ես վաղը 2 ժամ, այսինքն ինչի՞ս դիվա։ Նիկոլ Փաշինյան լավ տեր մեր, թե ինչ ա կատարվում, և սրանով, այլ ոչ թե ես եմ Նիկոլ Փաշինյանի կողմնակիցը, այլ են մարդիկ, ովքեր այս ներկայացումները բեմադրում են, և գործող իշխանությանը տալիս են գործիքներ, որպիսի և ոստիկանները ավելի վայրագ լինեն, ասեն են 60,000 մարդ, ասես ներեցինք մարտի 1-ը, որտեղ իրանց հոտի առաջնորդը խաչակնքվեց, ասեց ներում ենք, և ոստիկանությունը ավելի բիրտուշ սրանից հետո գործադրելու, և ժողովրդն ավելի քիչ դուրս գալու, սրանք էս բան Գալստանյան շոու մազգոնի հետևանքներն է։ Եվ Նիկոլ Փաշինյանն ու իշխանությունը շատ ավելի հանգիստ են նստելու, որտեղ այս հենց հոտը տանում են, հոտը բերում են։ Մի գրառում եմ արել առաջի օրը, որ սա Ռաֆի Հովանիսյանի սինդրոմն էր։ Հիշում եք, Ռաֆի Հովանիսյանը եկավ, Ռովան եկավ Գասպարյան, իրար հետ աղոթեցին, պրծավ գնաց։ Ստեղ աղոթքը մի քիչ երկար տևեց, որտեղ ոչ Ռաֆին էր տերտեր, ոչ Ռովան։ Սա բան էր, օրիգինալ Լուքս Կոպիչ էր, օրիգինալ տերտեր էր, եկավ ամեն օր աղոթեց, հետո սկսեցին Դեմիրճյանի վրա յարխուշտա պարել։ Ես ինչների վրա եմ պարում, զորվածների ոսկորների ու արյան վրա, հա, հանձնված Կիրանցի վրա, դուրս մնաց մարդկանց վրա, թե հանձնված Արցախի վրա են այդ յարխուշտան ուրախացել ու պարում։ Իմ մոտ տպավորությունը, այո, Բագրատ Սրբազանը տաղանդավոր մարդ է, ասեց շոու անում և շոուն արեց, նույն շոուն, որով Արցախը հանձնեցին, հիշում եք, էլ երկեցին, պարեցին, Արցախը հանձնեցին, նույնն էլ արեց սա, և մարդկանց մի մասը ուղղակի վերևի գնում էր ընդեղ, որ համերգի չգնար։ Բագրատ Սրբազանը ոնց ինչ ասել է, էդ էլ արել, ասել է շոու եմ անել ու արել է, բացառապես բացասական գնահատական ունեմ, որտև գիտեք ինչ, երևույթը ծառը պտուղներով են գնահատում, երևույթը իր հետևանքներով։ Այս Բագրատյան շարժման հետևանքները դեռ երկար ենք մենք մեր ուսերի վրա տեսնելու, կարմիր բերետների մահակների տեսքով, իշխանության բիրտուժի, կալանավորված հայրենասեր տղաների տեսքով, որը տղաները կալանավորված են, իրանք պարճու են, իսկ ինչ Սուրեն Պետրոսյանին վերաբերում, մենք երևի մի օր կխոսանք, ես էլ հարց ունեմ իրան տալու, թե Արցախի ներդրումային հիմնադրամից այդ փողերը ոնց գնաց եկավ, քանի օքի մասնակցեց Բագրատի շարժման ֆինանսավորման մեջ, եւ այլն։ Շնորհակալ եմ շատ։ Ես էլ եմ շնորհակալ։